Հաշվիչ հանձնախմբի նախագահ Լիլիթ Մինասյանին, Ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում Հայկ Կոնջորյանի թեկնածության քվեարկության արդյունքները ներկայացնելու համար։ Հարգելի գործընկերներ, խոսքը վերաբերում է նախորդ քննարկվող հարցին։ Ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Հայկ Կոնջորյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 105 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 91-ը, քվեատուփում առկա էր 91 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել 0-ն։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Հայկ Կոնջորյան կողմ 63, դեմ 28։ Շնորհավորում եմ, պարոն։ Որոշումը կայացված է, շնորհավորում եմ։ Պարոն Կոնջորյան, եթե խոսք ունեք ասելու, խնդրեմ։ Շնորհակալություն վստահության համար։ Կրկին շնորհավորում ենք, պարոն Կոնջորյան։ Ես ինձ այստեղ միայնակ էի զգում, ուրախ եմ, որ միացաք ինձ։ Իսկ այժմ ելույթ կունենա Վիլեն Գաբրիելյանը, համեցեք։